Մեր թաղի տղերքը հեռուստասերիալի գլխավոր դերասաններ Էթերի Ոսկանյանը և Թելման Խաչատրյանը ինստագրամյան սթորի բաժնում հրապարակել են համատեղ լուսանկար գրելով։ Եկել ենք նկարահանման։ Դերասանները ոչ երգում են, ոչ էլ հաստատում են իրենց իրավեպի մասին լուրերը, սակայն շարունակում են սոցիալական ցանցերում իրենց էջերում հրապարակել համատեղ լուսանկարներ և հոլովակներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։